Hayrenik. Hay. Հայաստան. Վաղուց ծանոթ բարեր, որոնց իմաստը կարծես հայտնի է դեռ մանկուց. Սակայն կյանքի ընթացքը մեզ միշտ բերում է այդ հասկացությունների նորովին բռնման. Մեծ խորհուրդ կա այդ բարերում, քանզի մարդիկ, որ այստեղ չեն ծնվելու ապրել և կարծես ոչ մի բանով կապված չեն այս հողին, իրենց պատասխանատու են զգում այս երկրի ճակատագրի համար. Մեր այս պատմությունը հենց այդպիսի անձնավորության մասին է, որն անցնելով հագեցած, անչափ հետաքրքիր և շատ ուսանելի կյանքի ուղի, պահպանել է ոգու անաղարտությունն ու հավատքը. 1999 թվականի օգոստոսին այս լեռներում բազում անգամ անցած այս ճանապարհին կայացավ մեր առաջին հանդիպումը Վաչե Սողոմոնյանի հետ, որն իրականացնում էր մայրաքաղաքից մայրաքաղաք Ստեփանակերտ Երևան հեծանվարշավը։ Այդ գաղափարը ծնվել էր ամիսներ առաջ Ֆրեզնոյում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Արկադի Ղուկասյանի այցի ժամանակ, Արցախի գյուղատնտեսությանն օգնելու նպատակով։ Հետաքրքրությունն այնքան մեծ էր, որ թույլտվություն խնդրեցինք ուղեկցելու նրան, և մենք ստացանք հրաշալի հնարավորություն մոտիկից ծանոթանալու և ճանաչելու մեր հայրենակցին։ Իր կնոջ Ջեյնի հետ Վաչեն ապրում է հայրենիքից շատ հեռու, Կալիֆորնիայի այս գեղատեսիլ անկյունում։ Իր այսօրվա բարեկեցիկ կյանքը նա ստեղծել է երկար տարիների քրտնաջան աշխատանքի, եռանդի, բարձր մասնագիտական գիտելիքների շնորհիվ։ Անսպառ եռանդն ու պրպտող միտքը նրան երբեք հանգիստ չի տալիս։ Ունի բազմաթիվ իրականացված ծրագրեր, ունի և այնպիսիները, որոնք իրենց իրականացմանն են սպասում։ Կանչում ես ինձ հեռվից հեռու, դու ժայռեղեն քո ձեռքերով, ժայռին կպած քո հերկերով, կանչում ես ինձ հեռվից հեռու, կանչում ես ինձ հեռվից հեռու, կոմիտասյան քո երկերով, սարյանական քո ներկերով, կանչում ես ինձ հեռվից հեռու, կանչում ես ինձ հեռվից հեռու, արարատյան քո լազուրով, քո զմրուխտե զանգեզուրով, կանչում ես ինձ հեռվից հեռու, կանչում ես ինձ հեռվից հեռու, խոյագլուխ խոյակներով, քո նորորյա խոյանքներով, կանչում ես ինձ հեռվից հեռու, կանչում ես ինձ հեռվից հեռու, ծաղիկներիդ անուշ հոտով և կարոտով, քո կարոտով, տանջում ես ինձ հեռվից հեռու։ Աշխարի որ կետին էլ մատը դնես, հայկա, այսինքն մի բեկոր կարոտ, մի պտղունց թախից, մի պճեղ բարություն։ Սա քեսապն է, հին, նեղլիկ, լեռները մագլցող փողոցներով, հայադրոշմ նվիրական հետքերով։ Այստեղ էլ թրքական սահմանը օձի պես սողալով եկել փաթաթվել է քեսաբի կողերին։ Ուտե Հայաստանում փշալարերից այն կողմ Արարատներն են, այստեղ Մուսալեռն է բանդված մխում կարոտից։ Քեսապ, քո հիշողության գզրոցներում հիմա էլ կաթնաբույր օրորոցներ կան և քո անաղարտ բարբարով պատմվող հեքիաթ զրույցներ։ Հիշում ես լուսանկարներից նայող այս դեմքերը, քո հիշողության զանգերից պոկված հատիկ-հատիկ ղողանջներ լինեն ասես։ Մի հատիկ ղողանջի մասին է այս զրույց պատմությունը, որ քո եկեղեցական ծխամատյաններում Վաչե Սողոմոնյան անուն մականունով է գրանցվել։ Քեսապ, աշխարի աղմուկ աղաղակի մեջ չլռած զանգակատուն։
Նորեն ես ծնվեի, այն պայման պիտի ուզեի նորեն նույն ծնողքեն և նույն քյուղը։ Ավանդապահ հայաշատ քեսապում մանկության ապրած տարիները ամենաթանկն աշխարհներն են։ Բերութ, որ ես ապրած եմ, լավագույն տարիներն են Բերութի, և ես բախտավոր եմ, որ այդ լավագույն տարիները Բերութի մեջ վայելած եմ։ Ուրեմն Բերութ կար ամերիկյան համալսարան, և ամերիկյան համալսարանի մոտ կար գոչվեր USIS, որ կնշանակե ամերիկյան ինֆորմացիոնի կենտրոն, գրատարան էր։ Վաչեի ուսումնառության տարիները Բեյրութում անցան, հետո ինչպես հեքիաթներում Ամերիկա գնացող նավերից մեկում պատսպարված դատարկ գրպաններով Վաչեն հասնում է Ամերիկա։ Ամերիկա, Ամերիկա, անհավատալի պատմությունների երկիր, քանի երազանքներ են փշրվել քո կողերին, քանի ճակատագրեր ցած նետվել հույսի կամուրջներից, հայու երազներ, հայու ճակատագրեր։ Վաչեն հավատում էր իր երազներին, հավատում էր իր ճակատագրին, հասավ Նյու Յորք, այնտեղից էլ Ֆրեզնո։ Բայց մինչև Ֆրեզնո հասնելը, լսենք Վաչեին։ Հասանք հարավային նահանգներեն, Միսիսիպի նահանգը, որ ես երկար ժամանակ կուզեի զուգարան երտամ։ Կացի, կսե բլակ, սև, ուայտ, ջերմակ, կմտացեն։ Ինչ կնշանակե սև և ջերմակ։ Սի ամբաճար աս զուգարանը սև դերգածեն բադերը, մույսը ջերմակ դերգածեն, ուրիշ ինչ կրն ասմտածել, մտա սևը, բոլոր սևամորդ մարդիկ կարծես ասպես պատրաստ, ընձի գնային, կսարմանում աս մարդիկը ընձի ինչու ասպես գնային, հիմա բիդի միզեմ, ամա տեսելը, ընձի գնային չի գրծա։ Կացի դոմսա գսարի չեմ որձած $64 էր անադեն, պանեն, նիջրզի են, մինչև Կալիֆորնիա, ունեցած ես $120 էր։ Դե ինչ, ուրեմն դեմոկրատիա, ժողովրդավարություն արտահանող Ամերիկան, ինչ-որ տեղ Վաչեին էլ պարտական, էլ չենք ասում Բարակ Օբամա։ Այս երկիրը սակայն իր հակ ու կապով, իր նիստուկացով Վաչեի հոր սրտով չէր, ու մի օր էլ… Հայրս ու մայրս բերենք, հայրս չսիրեց Ամերիկան, որտև ոչ լեզուկ իրեր, ոչ շրջանակ ուներ, ամենի հաջելին որմը ոյս սարդու կործի կացեր էի, որոշեր է ելա մեր քաղաքը պետի։ Երեկոյան, որ դուն եկա նստանք հայրը սովորություն ուներ մի քավատ ուիսկի գերագուրին հետ, ուիսկին լեցուցի նստերենք, նայմ դուխուր վիճակի մեջ է։ Սի Հայրիկ ճան, ինչ պատահեր է, դուն գարավարության մեջ պարսրակույն աստիճանի մարդիկ կճանաչես։ Սի չէ, չեմ ճանաչեր, պա ինչ կա, ասա նային կետ է ճարըգա։ Ասեց երանի ճանաչեիր, միսեի ատմարդում խոսիր, ասա երգիրը ինչպես Կոլոմբոսը կտավ ծեզի դավ, ետ երեն դվեք, որդև ես արդվն է միջև իրգուն ծեր քաղաքը պետեցա, մարդուց աչքերում գնային, ոչ մեկ ընձի պարև չտվավ, ես իմ կյուղե միջև շուգա իշտամ, տասը հոգի հալս, կեֆս կարծնե։ Պատահական թե ճակատագրի թերադրանքով Վաչեն ընտրեց Ֆրեզնո։ Ու քանի որ հենց այս քաղաքը Ֆրեզնոն քեսապից հետո դարձավ մեր հերոսի հայրենիքը, անհնար է չխոսել, չհիշատակել Վաչեի խենթ ու հանճարեղ համակաղակացիներ Վիլյամ Սարոյանին ու Վարա Սամվելյանին, Վարազին։ Զգացիք չէ, որ մեր պատմությունը հեքիաթի է նման, իրական հեքիաթի, ուստի հեքիաթասացի ոսկե կանոնը պահելով ասենք, մեր հերոսը Վաչեն թող մի պահ մնա իր տեղում։ Սարոյանը աշխարի դեմքին սեպեց ինչ-որ տեղ ինչ-որ բան սխալ է,
եւ ատի ազդեցություն ունեցավ իմ վրա, թե ես ցեր սխալ վարդնել չեմ ընդունի, եւ ես այնով զզիլուր կուտամ, թե ան ազգեն եմ ես, որ դուք վար կտնեք, ես հայ եմ։ Վարազն էլ Ֆրեզնոյի ուղիղ կենտրոնում Սասունցի դավթի արձանը մեխեց։ Վարազը միառիթով պատմել է, որ արձանի տեղը Վիլիի հետ են ընտրել, գիշերով։ Հետո որոշել են, թե դավթի արձանը ինչ դիրքով են կանգնեցնելու։ Սարոյանինը Վարազը չի ընդունել, Վարազինը Սարոյանը։ Բանը վեճի է հասել։ Ես էլ Վիլիամ Սարոյանը, երբ որ շինում էի, այդ վաղ ասեցի ատի, իրար ձեռով։ Պատկերացնում եք, կարգ ու կանոնի երկրում գիշերը վիճում են երկու տակացած հայ։ Հերթապահ ոստիկանը փորձում է կարգի հրավիրել ամերիկացիների քունը խանգարող հայերին։ Տեսնելով, որ վիճաբանող կողմը Սարոյանն է, ոստիկանը ժպտալով հարցնում է, թե ինչով կարող է օգտակար լինել։ Ես աշխարհագրությունից բան չեմ հասկանում, խնդրում եմ ասես, Թուրքիան որ կողմում է։ Ոստիկանը մի պահ շվարում է, բայց դա հարցնողը Սարոյանն է։ Կանգնում է ու ձեռքով ցույց տալիս։ Ուրեմն այս դիրքով էլ կտնկես արձանը։ Վարազին խորհուրդ է տալիս Սարոյանը ու վեճը դրանով փակվում է։ Այս արձանը դեպի ուր է նայում։ Թուրքիան է նայում։ Հենց այդ տեղում էլ Վարազը կանգնեցնում է հուշարձանը։ Սրանք նշանակություն չունի իմ արվեստի հետ կապված բաներ։ Հետո բարի ու միամիտ հայի պարզությամբ մի նամակ գրում Ջորջ Բուշ ավակին, թե մեծարգո Բուշ, ձեր երկրում ամեն օր օրենք են ընդունում ու դատապարտում կենդանիներին, կատուներին, շներին ոչնչացնելը։ Երբեք դատապարտելու 1.5 միլիոն հայերի ցեղասպանությունը իրագործած Թուրքիային, հարգանքներով Վարազ Սամվելյան։ Պրեզիդենտի պատասխանը չուշացավ։ Ֆրեզնո, Կալիֆոռնիա, Վարազ Սամվելյանին։ Շնորհակալություն ձեզ։ Ձեր մտահոգության համար սիրալիր է ձեր կողմից հիշեցնելը ինձ։ Ընդունում և գնահատում եմ ձեր մաղթանքները։ Ավակ Ջորջ Բուշ։ Այ քեզ պատասխան։ Իրոք որ ինչ որ տեղ, ինչ որ բան սխալ է։ Այդ մեծ անարդար սխալը աղերսագրերով չեն ուղում։ Աշխարհի դերերի քնած հիշողությունը նամակներով չեն արթնացնում։ Վկան Ֆրեզնոյում սրբատեղի դարձած Սողոմոն Թեհլիրյանի հանգստարանը։ Նրա կողքին իր կտակի ու ցանկության համաձայն Վարազի հանգստարանն է։ Այնինչ տեսնում եք հիմա, քարե հուշասալիք չէ, այլ թղթի սովորական մի կտոր, որ մեր գործընկերն է մեր խնդրանքով դրել Վարազի շիրմաքարին։ Սա է Ամերիկա, որքան պարզ, այնքան էլ բարդ ու անհասկանալի։ Աշխարհահռչակ մետրոպոլիտեն թանգարանում պահվող սարոյանական մասունքներ շատ կան։ Այս հեծանիվը, սակայն, որից միշտ անբաժան է եղել նա, մեր պատմության շարունակությունն է ու գլխավոր հերոսի Վաչե Սողոմոնյանի անբաժան ընկերը։ Վաչեն իր հանճարեղ հայրենակցի ինչ-որ տեղ, ինչ-որ բան սխալը շտկելու համար որոշեց ընդհատված երգը, հեքիաթը իր հեծանվով շարունակել, Ֆրեզնոյից մինչև Շուշի։ Հիմա երևի զարմացած կհարցնեք, հեծանվով,
Խենթ է։ Իհարկե խենթ է։ Չէ որ Սարոյանի, Թելիրյանի վարազի հայրենակիցն է։ Եվ հետո ո՞ր մի կարգին հայը խենթ չէ։ Անկախ նրանից, թե որտեղ է ծնվել, Քեսապում, Վանում, Բիթլիսում, Արցախում, թե։ Հայաստանի անկախությունը Վաչոյի համար փայփայած թաքուն երազ էր։ Եկավ այդ օրը։ Հազարամյա երկիր նայրին մեջքը շտկելու, ոտքերին ամուր կանգնելու կարիք ուներ։ Երկրաշարժ Արցախյան ազատամարտ։ Վաչեն նոր անկախ երկրին օգնելու համար որոշում է հեծանվար շավ կազմակերպել։ Հաղթանակ պատիս գարում մեր հող որոքեց, դարակիր հայուր կյանքացեցիր, մարնով մետքով։ Հեծանիվ կշելով պիտի գումար հանգանակես, հարցրել են նրան։ Ով կտա։ Տվողը կտա, չտվողը չի տա։ Սենք երթանք հեծանիվ հոնգը կշենք, որտեղ ավելի աչքի զարնող է երթան հեծանիվ Հայաստանը կշեն։ Ծախսերը մենք կհոգանք, դուք միակ մեզի թիկուն կգենակ։ Շատ իրենց թիրին չեգավ, առաջին խոսքը եղավ անադեն ադենաբեդին վաչ է, դուն հեծանի պիտ կշես հայերը քեզի փող պիտի տան։ 1998-ին Վաչեն արդեն Երևանում էր։ Առաջին մարաթոնի կարգախոսներ մայրաքաղաքից մայրաքաղաք, Ստեփանակերտից Երևան։ Վաչեն այս կարգախոսով ասես ամրագրում ու փաստում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ծնունդը։ Մենք շատ սկանչելի ժամանակ ունեցանք Ստեփանակերտի մեջ, եղբայրական սիրով հաց գտրեցինք ու այդ հացը գտրելով բարեկամությունը հավիտենական է, բայց ժամանակ եկավ, որ մենք եկած էինք այստեղ մեր հեծյալ արշավի համար, ժամանակն է հիմա, որ ալ պետք է մեկնինք ան չանքերով, որ նա ինք եթե գրան գորիս հասնել ասկիշեր, գարջ ժամանակվա մեջ։ Ուրեմն ասում էր վերջին հրաժեշտն է, առողջ մնացեք, պաշտպանեցեք մեր հողերը, աղբեր, մենք մեզ միշտ ձեզի թիկունք ենք և միշտ թիկունք, պիտ մտածենք ձեր մասին։ Ձեզ բարի ճանապարհ։ Հայ, մնաք բարով։ Վաչե Սողոմոնյանի նպատակը պարզ էր ու շիտակ։ Հանգանակած գումարները ներդնել Արցախի և Հայաստանի քայքայված գյուղատնտեսությունը վերականգնելու։ Թերահավատները հավատացին Վաչեին, վստահեցին։ Երկու հազար 2004-ին նա արդեն ընկերոջ հետ էր Հայաստանում։ Սկսուն ինին, ասի միան 10 սանտիմ հազիվ գար պարսությունը, հիմա նայեցեք, ասի մեր հեծարշավի արդյունքն է, որ միան հուզմունքով գարելի է նայիվ, բայց հիմա նայիվ հասագես պարցր գաննավոր այքի եղած է, որ ամեն կալուս մեծ հուզմունքով, որ գնայիմ, մեծ ուրախություն է ենցի, որ ասպիսի հաջողություն կդավ հեծարշավի հետևանքը, միան ժողովրդին օգնելու, գյուղատնտեսության մեծ, մեծ օգուտ բերելու։ Վաչեի ջիկով աս համայն շրջանին նախ գյանք, հետո հույս արդեն տրոշ մվել է ասան, պոչ շրջանի վրա աս անձայրածիր գտի դես խաղաղի այքին, և գսկաս հուսալից, որ սերունդ արդեն աբահով է մերաբական, տնդեսապես մեր գյանքի ձևը։ Ասի միակ, ասի դամ գարևոր ձևը ոչ միան պանը արդրատելու, այլ մեր ժողովուրդը գբելու մեր հողին։ Որ հողին գբինք, գբայենք հայրենիքը, գաբրինք ուրախ, տնդեսապես գաջինք, կպարգավաջինք։
Իսկ սա արդեն 2005-ի օգոստոսի 5-ն է։ Երևանի մայր հրապարակում հավաքվածները բարի երթ են մաղթում Վաչեին ու նրա ընկերներին։ Հեծանը Վարշավին միացել են Լոս Անջելեսից, Ֆրեզնոից, Նյու Ջերսիից, Սան Ֆրանցիսկոից, Բոստոնից։ Աշխարի որ անկյունում են ապրի հայը, Արարատների հետ հանդիպելու այս պահը փայփայում է հոգու խորքում։ Գա, կանգնի դեմ դիմաց ու ասի. Ես եկա, ես կամ, ես հայ եմ։ Հայրենիք այցելած բարեկամին, ընկերոջը, ծանոթին, Սպյուրքում նախարցնում են, Արարատները տեսա, հետո ավելացնում, Երանի աչքերուդ։ Հայաստանից Արցախ տանող ճանապարհին, Վաչեին ու նրա ընկերներին ընդունում են աղոհացով։ Արարատյան դաշտավայրի հարթ ու հեշտ հաղթահարվող ճանապարհները մնացին ետևում։ Սկսվում են լեռնային բարդ ու ոլորապատույտ ճանապարհները, որոնց համար մարզիկի կամք և ուխտագնացի հավատ է պետք։ Քարերի ու դարերի երկիր են անվանում Հայաստանը։ Ուրիշ էլ ինչ անուտան, եթե այս երկրի միակ հարստությունը դարն է ու քարը։ Ու երբ ասում են, թե Հայաստանի հողը քարոտ է, երբ այնքան էլ ճիշտ չէ, պարզապես քարն է այստեղ, մի քիչ հողոտ։ Ճանապարհի ամեն մի շրջադարձ, ամեն մի կերման պատմության թերթող էջի պես է։ Վերելքը հաղթահարելուց առաջ կարճ դադար էր։ Հեծանվի ծննդյան տարեթիվը ճշտելու հազար ու մի կարծիքներ հնչեցին։ Ասես անիվը 40 տարեկան է, ինձ նման տարիքը արեր է քիչմը, բայց դեր լավ է, ռուսական է, ասի չես կրնար մաշը, միջև 1000 տարի պիտի քշի ասես անիվը։ Շուննել չհավատաց լսացին ու զարմացած սրեց ականջները։ Մեզ անիվը ստեր պիտի կա հույսով ենք, այսօր հավանական է հասնի։ Առիթից օգտվելով մի փոքրիկ գաղտնիք բացենք։ Վաչեի հեծանիվը մնացել էր Լոնդոնում, ու հեծանվարշավը չհետաձգելու համար
խորհրդային տարիներից մնացած այս հին հեծանիվն էր վարձել, որն ըստ մասնագետների լավագույնն էր Երևանում։ Մինչև եղեգնացոր Վաչեն անտրտունջ հենց դրանով էր ճամփորդել և հույս ուներ, որ մոտակա ժամերին իր հեծանիվը տեղ կհասնի։ Սիսյանի դարպասներին չհասած ուրախալի լուր առանք։ Կարեն, ինչ ա պատահել է ջակի հեծանիվին։ Վաչե, հեծանիվը ճանապարհին է, բացեք։ Նման հրճվանք Վաչեն երևի մեկ էլ ունեցել էր մանկության տարիներին առաջին հեծանիվը ստանալու օրը։ Լոնդոն Երևան թռիչքն ավարտվեց Սիսյանի դարպասների մոտ։ Առավոտ կանուխ Սիսյանի փողոցներով անսովոր համազգեստներով քայլող մարդկանց ներկայությունը շատերի հետաքրքրությունը շարժեց։ Ովքեր են, որտեղից են, ուր են գնում։ Մի կենտ պատասխան կա այս հարցին։ Իրենց պատմության ու հիշողության ետևից եկած հայեր են, որոնց Վաչեն էր համոզել, հորդորել, որ գան, որ չմոռանան իրենց կարոտի ու արյան ճանապարհը։ Գափան Գորիս ճանապարհի սահմանագլխին բնության անձերակերտ քարե դարպաս կա, որով անցնելիս արդեն հայտնվում ես Գորիսի տարածքում։ Գորիսի ճուշի 80 կիլոմետր է։ Այս հատվածը համատաբար ավելի հեշտ էր անցել։ Արցախ աշխարհի մուտքն ազդարարող ցուցանակը նաև նոր պատմության սկիզբ է, պատմության փառահեղ էջ, որ արյունով ու հավատով է կնքված։ Խրապներին թարած թևատարած արծիվ է հիշեցնում Շուշին։ Վստահ, որ հայերը չեն ռմբակոծի Ղազանչեցոց եկեղեցին, ազերիները այն դարձրել էին զինամթերքի պահեստ։ Մինչև հիմա էլ ռազմական պատմության մեջ անբացատրելի է մնացել անառիկ քաղաքի ազատագրման հրաշքը։ Իսկ այդ հրաշքը տեղի է ունեցել և այն իրագործել են հայ ազատամարտիկները։ Շուշին Արցախ աշխարհի պորտալարն է։ Չազատագրվեր այն, կնշանակեր փակել մեր հազարամյա պատմության վերջին էջը։
զարմացած կնայեմ, որ մեր հերոսները, հայ ֆեդայիները գրծած են աս սորեն, աս ժայրերու վրայեն բարձրանալ և գրավել սուշի։ Առանց իրենց անգարելի միտելավ, անգարելի։ Վարչապետից մինչև շինական, ձերերից մինչև մանուկ այս անսովոր ուխտագնացին ընդունում էին սիրով ու ակնածանքով։ Իսկ թե ինչ եղավ հետո, երբ հեծանիվ քշող հայը Շուշիում հանդիպեց տանկ քշող հային թող, պատմի Վաչեն։ Այս երրորդ հետարշավին իբ շատ մը քաղաքներ այցելել է վերջ, ամենե աստեցիկը, թե իմ հիշողությանս պետք միտ մնա երկար ժամանակ Շուշի քաղաքներ, անդեղ հանդիպեցան տանկ քշող, կրնամս էր երդասարդ իր 81 տարեկանին, շատ, շատ առողջ, տանկի բաբի կգոչվի, որդև ինքը տանկ քշող էր։ Կամպոչեցիք, տանչել եմ, որ բարի են տարեկան։ Երկան եմ բեզի դեցեմ մոլեր մի կծեց, ադամը մոլեր։ Երբ քեսապցին ու շուշեցին են զրուցում իրենց հինավուրց բարբարով, անպայման թարգմանի չէ պետ, որ մյուսները հասկանան։ Թուրք մոլան ասել էր, եթե հայերը զենք են առել ձերքները ու մարդ են սպանում, վերջ, ուշքի եկեք, գնացեք նրա ոտի տակը, համբուրեք ու հաշտվեք։ Առաջին աշոտը մտավ, հա։ Հետո եկենք ժամը, իշկան ձնամը թեր կարգամը միջանում։ Աշոտը զող վալա դրումբոնը գյուղումը։ Զող գնաց։ Շատ զող գնաց։ Պեննա, Դավիտնա, Դաշնակ, Աշոտնա, Դաշնակ, հետո… Ուրեմն Դաշնակները գրավեցին։ Պեն Արիշնա Դաշնակ, Վարդանալ Դաշնակ, տաղլո դաշնակական գրուպա էր, ջոկատալա դաշնակական։ Արաբոնի ժողովրդը լսած։ Հիմա քեսապցների ու Ղարաբաղցների մեջ ի՞նչ նմանություն կա։ Չեմ տեսնի։ Լրիվ քեսապցի է, խոսքը, հակված գլխարգը, բայց տաշնակ է։ Տաշնակ է։ Չէ։ Տունտաշ։ Չէ։ Բայց տաշնակներու մասին խոս, տաշնակներու քրվալը փիս ասեմ տաշնակներից։ Ճիշտը պետք է ասաս, էլի։ Հա։ Չէ, ես դաշնակիմ չէ։ Դու դաշնակ չես։ Ես սիրես դաշնակները։ Ես խորհրդային միության ժամանակ կոմունիստ եմ լալ։ Ուրեմն դաշնակներուն հակառակ է։ Դեմ դաշտակնի կոմունիզմին մակրումարտ պիտինի, սակտոպես մարտ պիտինի։ Ժողովրդ է պահո։ Պահո զոդ, մեկ լավա։ Այդ բանդիտներ կյոերը մեջը բոզերը դեմոկրատ են դերով։ Մեծից փոքր Արցախում նրան տանկիստ պապի անունով են ճանաչում ու մեծարում։ Հիմա խաղաղ իր բան ու գործին է, չի բողոքում, չի տրտնջում, աշխարի հետ էլ վեճ չունի, միայն թե հանգիստ թողնեն ու չխախտեն իր լեռնաշխարի անդորը։ Իսկ թե փորձեն, Աղդամի թուրք մոլլայի ասածը կհիշեցնի հենց իրենց։ Ուրեմն, եթե մեկը ունի հայու զգացում, անպայման ես ոչ թե մի անգամ հանձնարարեմ, կխնդրեմ յուրաքանչյուր հայ քեզ մեկ անգամ, եթե ոչ 10 անգամ, պետք է այցելե հայրենիքը, վայելե մեր հայրենիքի դեսարժան վայրերը, ժողովրդի հյուրասիրությունը և հիշե մեր անցյալը, մեր պատմությունը, որ ամենահին ժողովրդները մեկն ենք։ Սրանք Վաչեի 1998-ից 2008 թվականների Հայաստան-Արցախ անսովոր ճամփորդությունների փոքրիկ համապատկերն է, որ և տքնանք կա, և տարապանք, և հրճվանք։ Yeah.
ինչ արած, այսպես էլ է պատահել։ Մի առիթով Վաչեին հարցրել էին։ Այս տարի ծրագրի մեջ առաջինը Արագած բարձրանալն էր, այդ նպատակը դրել էիք, դա ում գաղափարն էր։ Սարոյի գաղափարն էր, ասեց բարձրանանք Արագածներ, մեզի համար ամենի մեծ հիշատակը գլա, որտև անգասկաց մենք առաջինն էինք և կարծեմ վերջինը պիտելանք, մինչև չենք գիտեր և չեմ կարծեր ուրիշ հեծանավորդ փորձ է Արագածներ բարձրանալ հեծանիվով, այդի մեզի համար ամենի մեծ քահանակություն էր։ Եվ ինձ Աղդամ քաղաքը դարին, որ ցույց տան մեր ֆեդայիները ինչ հերոսություն ունեցան, այդի ինձ անչափ հրավուրեց, որտև մեր պատմությունը ես լավ գիտեի, հայկական դպրոց կացած եմ, հիմա գտեսնամ մեր ֆեդայիները իրենց հերոսությամբ ինչ կործ տեսած են, այդ փլատակներուն դակ ես ելա ասկային երկեր երկեցի։ Սայնը հնչեց Էրզրումի հայոց լերներեն, հայոց լերներեն, թունդ-թունդ ելա հայու սրդեր զենքի շաչում են։ Ոչ մի հաս գրտնեմ նորեն մեզի, ոչ մի ձևով չի պիտի օգնե, մենք միան մեզի, ու Երանի օրմը միանանք, միություն ունենանք, անա դեն, պետք չունենք որիշ ազգերում, օգնության, մենք կրնանք մեր ցերկով, մենք մեր դեղը հասնենք, մեր միակ դգարությունը, մեր միակ ամենը, ինչ ասեմ, ցախողությունը, մեր բաժանումը, մեր անմիությունն է, ամեն անգամ մի տեսակ նոր գուսակցություն, մի տեսակ նոր մտածակերպ մեջտեղ գոկա։ Երանի միան ասենք մենք հայ ենք, Հայաստան ունենք և ադ է մեր միությունը, ուրիշ բան չունենք։ Նոր ճամփայով, որ կգոչվի Սելիմի ճամփա, որը Մեդաքսի ճամփան է, մենք առաջին հեծանավորդներն ենք, որ գրցանք այդ ճամփան հաղթահարել։ Բարձրությունը միան երևակայելի է, 12 առհայ ռուր, և սկսանք 800 մետր բարձրութենեն, և մակլցեցանք մինչև 2400 մետր, անհնտատ, առանց գենալու և առանց ոև է դեղ արիտ ունենալու շնչարության։ Այդ մեկը կիչ մո հոգնեցուս մեզի, բայց հիմա բոլոր հոգնությունները մործած ենք, որտև հաջողության պսակեցինք մեր հեծարշավը։ Ստեփանակերտից Երևան վերադարձի ճանապարհը Վաչեն որոշեց Սելիմի լեռնանցքով հասնել Սևան և նոր բռնել մայրաքաղաքի ճանապարհը։ Լեռնային ճանապարհների ամբողջ հմայքն ու դժվարությունը այստեղ է զգում։ Հնում էլ հաստատ առևտրական քարավանների օգտագնացների համար ճանապարհի դժվարությունները հաշվի առնելով իջևանատուն են կառուցել։ 7-րդ դարի այս գողտրիկ շինությունը, որ ճարտարապետության մեջ հաստատ եզակի կառույց է, գուցե այն օրերի համար 5 աստխանոց հյուրանոցի կարգավիճակ է ունեցել։ Առաջին անգամ 2 ոստիկաններ գարաշնորդ էին, մեկ առջևես, մեկը ետևես, Շուշի քաղաքը, որ հասանք, առաջին ոստիկան է գեսա։ Վաճան գրամ խոստովանանք մնել, սի աղպերս, ոչ վարդապետ եմ, ոչ դեր հայր եմ, մեջ միածին հասնինք, խոստովանիր, չէ, չէ, սկպամ ասեմ, լավ ասա, ասես գիտես, երբ որ եկանք մենք հյուրանոցը, որ կեզի վերցնենք, ես սանք նայեցակում չերմակալի հերմազերուտ, ինգերոչս սսի, աս մարդը հավու խելքի չապ խելք ունի, ամերիկյան խելքի շատ պստիկ, մեր լերները չգիտեր, մեր վայրերը չգիտեր, ասված է ռուբայի հետ, ասմարդում պամլը մենք ինչ անենք։ Ինգերս ասը, ինչ մտահակ վերես, հեծ անիվը գտահայինք, իրենա գտահայինք, մեկը լուր չի արներ, բայց Վաչի ճան, թուն ատ պլուրները, ատ պարսունքը անանք հաղթահարեցիր, ես կո
Ես գնայիմ դերես ցմերուկ կուդեմ, դեսա երկրորդ 200 գրամնոցը, ամեն մեկը, ես ալ չուրս արիսի, թող դվեք ես ալ խոստովանակ մնեմ, գխնտան նայինք ինչպի ծվաչեն, սի աղբերն է, ես դեսա թուն երկու անգամ, այսինք 400 գրամ թութի օղի խմեցիր, և ինձի ետևես պիտ պաշպանես, շատ կխնդրեմ, որ չապ կրնաս, ինձ մի առաջ կրա, սկսավ խնդասի, լա ինչ կխնդաս, սե վաչ է ճան, ես եղացը երկու կավա 400 գրամ խմացեմ, մույս ավթոները, որ գուկանք ու ետևես թունքի դես ադվարորդները կանի կավատներ խմացեն, ադի որ լսեցի ուրեմն սի աղբեր, պաշպան է, որ չապ կրնաս. Կեսապցիները ոչ թե միան լավ բարեր ունին, կգոչեն շարեր, իրենք հորինած են երկը, երբ շուրջ բար է, թմբուգը և պանը երաշտությունը գսկսի, մի անց, որ ցիրկը ունի, կսկսի բատմության նման շարեր հնարել այդ երաշտության համեմատ։ Եվ մտիկ կանես բատմությունը, իսկական հիմամերգան ալադի ունի, որ գսեն country music, բատմագան է, մենք ադի իրենց մեն առաջի ստեղցած։ Նանի, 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 Յոթը դարեգանից կացի արձանակրվեցը կայլիկ հայ մարմնագրտական ընդանոր միության հոմ հետմենին, տաստերագությունս իրենց մեղ է, և ուր որը լամ, միշտ իրենց հարկանքով կամ ոյ վեցևով որ գրնամ ոժանտագացեմ։ Փոքրամարմին այս անհանգիստ հայը սկաուտական դաստիրակությանն է պարտական, և ինչպես ինքն էր մի առիթով ասել, մինչև հիմա էլ հավատարիմ է բարձրացիր բարձրացրու կարգախոսին։ Հայաստանյան ոչ մի այց չանցավ առանց նման հանդիպումների։ Նավասարդյան խաղերի կազմակերպումն ու անցկացումը Սփյուռքում առանձնահատուկ նշանակություն ունի։ Այն տասնամյակների պատմություն ունի և սոսկ սպորտային խաղեր չեն։ Նավասարդյան խաղերը օտարության մեջ հայությանը իմի բերելու, համախմբելու լավագույն առիթներից մեկն է։ Այստեղ էլ Վաչեն առաջատարն է ու ջահակիր։ Ես նվերներով եղա Նավասարդյան խաղերու պատվո նահակա հոմենտմենի, որդև իմ բարդագանթյուն սեր պետք է ես իմ բարկերս վեճարեի։ Այս տարի Նավասարդյան խաղերու հաղթանագի խրախճանքին հովանավորող էի և անդեղ դերգայ էի, իմ ինգերներս հավիրած էի։ Միարիթով Վաչեին հարցրել էին, թե ինչ կան էր, եթե հեծանիվ կշել չի մանար։ Եթե հեծանիվ կշել չի գտնայի, կգարձեմ մի դելար արշավը կամ կալելով, կամ վազելով, ձևով արշավը պիտի կատարայինք, նորեն գարենայինք, մի քիչ նյութական օժանդակություն բերեր հայրենիքին։ Pop, pop.
Հիմա կրահեցիք, թե ինչու մեր պատմությունը Վաչե Սողոմոնյանի մասին սկսեցինք նրա խենթ համակարգացիների Վիլյամ Սարոյանի, Սողոմոն Թերերյանի, Վարաս Սամվելյանի անունները հիշատակելով. Այս անսովոր հայն էլ նրանց արժանի հետևորդն է։ Եվ թող աշխարհի որ կետին էլ մատը դնես, հպարտանաս, որ հայկա, որ աշխարհը մի քիչ խենթացել ու բարիացել է։